Բարի երեկո Ազատություն TV-ի ուղիղ եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ 20 նոր դեպք, 25 բուժված Հայաստանում կորոնավիրուսի դեպքերի թիվը հասավ 853-ի։ Մարտի 1-ից առաջին վիրուսակրի հայտնաբերումից հետո ինչպես իշխանությունն է պնդում, բուժվածները ավելի շատ են, քան նոր հայտնաբերված վարակակիրները։ Նախորդի հետ համեմատած այս շաբաթ կորոնավիրուսի հայտնաբերված դեպքերի թվին նվազում կա, եւ իշխանությունը չի բացառում նույն իրավիճակը պահպանվելու պարագայում հնարավոր է եւ հաջորդ շաբաթվանից սահմանափակումների թույլատրման գնա։ Մարտի 16-ից հայտարարված արտակարգ դրությունը կավարտվի ապրիլի 14-ին, հաջորդ երեքշաբթի։ Նախորդ 1 օրում Հայաստանում կորոնավիրուսի վարակի հաստատված դեպքերի թիվը ավելացել է 20-ով, հասնելով 853-ի, այս մասին տեղեկացնում է Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնի պաշտոնական կայքը։ Կայքեջում այսօր ժամը 11-ին հրապարակված տվյալներով կորոնավիրուսային հիվանդություններից բուժվածների թիվը նախորդ օրվա համեմատ աճել է 25-ով և այժմ 87-ն է։ Փաստորեն առաջին անգամն է, որ կորոնավիրուսից բուժվածների թիվը գերազանցել է վարակվածների թվին։ Ընդհանուր առմամբ մինչ օրս բացասական են եղել կորոնավիրուսի 4287 թեստերի արդյունքներ։ Կորոնավիրուսային հիվանդությունից բուժվողների թիվը տվյալ պահին Հայաստանում 758-ն է, հիվանդությունից մահացել է 8 մարդ։ Առավոտյան Facebook-յան ուղիղ հերարցակմամբ թարմ տվյալներին անդրադարձավ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այսօր խորհրդակցում ունեցանք եւ Առողջապահության նախարարությունը, Պարետատունը շարունակում է պահպանել զգուշավոր լավատեսություն։ Նախորդ երեկվա դեպքերը, մեր նոր դեպքերը 20-ն են, նախորդ օրվա հետ համեմատած ավելի շատ է։ Իհարկե տեստերը մի քիչ ավելի քիչ են, տեստերի քանակը 211, բայց Առողջապահության նախարարությունը եւ Պարետատունը կարծում են, որ երեկվա մեր գնահատականը շարունակում է պահպանվել, և երեկ նաև շատ բացառիկ օր է եղել նրանով, որ փաստորեն մեր դուրս գրված, այսինքն առողջացումով դուրս գրված պացիենտները ավելի շատ են եղել առաջին անգամ, քան նոր ախտորոշումները, 20 հոգի նոր ախտորոշում ունենք և 25 հոգի առողջացումով դուրս գրված։ Նախորդ օրը կորոնավիրուսի դեպքերի թիվը ավելացել էր 11-ով, մինչդեռ ապրիլի 4-ին հաստատված նոր դեպքերը 52-ն էին։ Փաշինյանը 3 առավոտյան հույս էր հայտնել, որ այդ դինամիկան առաջիկա օրերին կպահպանվի և այդ պարագայում հնարավոր կլինի գալիք 2 շաբթի օրվանից թուլացնել սահմանափակումները։ Մեր առաջիկա մարտավարությունը հետևյալն է. Առողջապահության նախարարությունը պիտի ամեն ինչ անի, որպեսզի մինչև շաբաթվա վերջ արդեն օրը 1000 հետազոտության հասնենք, և այդ 1000 հետազոտությունը ավելի ամբողջական պատկերացում կտա մեր իրավիճակի մասին։ Վարչապետը հավելեց, այսօրվա դրությամբ Հայաստանում առկա է 1400 մահճակալ նախատեսված կորոնավիրուսի համար, սակայն զբաղված է դրանց կեսը, ինչը նշանակում է առողջապահական համակարգը շատ լարված չէ։ Այսօր հայտարարվեց, որ կորոնավիրուսով վարակված առաջին դեպքն է գրանցվել Արցախում, ըստ Լեռնային Ղարաբաղի առողջապահության նախարարության, նախորդ օրը կորոնավիրուսի կասկածանքով Հայաստանի Հանրապետություն ուղարկված 2 փորձանմուշների թեստավորման արդյունքներն այսօր ստացվել են, որոնցից մեկը դրական, մյուսը բացասական։ Կորոնավիրուսով հիվանդ քաղաքացու հետ շփված 17 քաղաքացիներ ինքնամեկուսացվել են։ Արդեն կիրառվում է հայաստանցիների տեղաշարժն ու հեռախոսազանգերի շրջանակը ֆիքսող համակարգը։ Բացառապես իշխանությունների ձայներով ազգային ժողովում ընդունված և ընդդիմադիրների քննադատությանն արժանացած կառավարության առաջարկը վերաբերում է մարդկանց տեղաշարժի, նրանց հեռախոսազանգերի մասին տվյալների հասանելիությանը։ Պարետատնից հավաստիացնում են, իրենց հետաքրքրում են բացառապես վարակակիրներն ու նրանց շփման շրջանակը, համակարգն էլ գործողության մեջ կլինի արտակարգ դրության շրջանում։ Քաղաքացիների տեղաշարժն ու հեռախոսազանգերի շրջանակը ֆիքսող համակարգն արդեն գործում է, ազատությանը փոխանցեցին Պարետատնից։ Անցած շաբաթ մեծ քննադատությամբ և բացառապես իշխանական падգամավորների ձայներով ազգային ժողովում ընդունված օրենքի համաձայն նախատեսվում է քաղաքացիների անձնական տվյալները, տեղաշարժը, հեռախոսազանգերի, հաղորդագրությունների շրջանակը հասանելի դարձնել, ելնելով կորոնավիրուսի տարածման դեմ կատարվող գործողությունների արդյունավետությունից։ Պարետ Տիգրան Ավինյանի խորհրդական Բագրատ Բադալյանն ազատության է զրուցում
հաջողություն տեղեկացրեց։ Օպերատորների մոտ արդեն տեղադրված է վերլուծական համակարգը։ Տվյալներին չեն կարող հասանելիություն ունենալ եւ դրանք չեն կարող մշակել կառավարության որոշման մեջ չնշված գերատեսչությունները։ Օպերատորները ընդհանուր տվյալների բազային մուտք գործելու հնարավորություն չունեն, ասաց Բադալյանը։ Տեղեկատվությունը բացառապես փակ պաշտպանված կապուղու միջոցով է փոխանցվում տվյալների կենտրոն։ Սիգնալս մոտ գալիս է մի հատ հեռախոսի համար անազգանուն եւ իրանք զանգում են։ Այսինքն փորձեն ինչ-որ գտնել, ինչ-որ մեկի կապը մյուսի հետ, բացառվում է դա։ Պարետատունն է համակարգում կորոնավիրուսից մարդկանց պաշտպանելու, կյանքեր փրկելու այս ծրագիրը, որով նախատեսվում են մի շարք գործողություններ։ Փողվարչապետի խորհրդականը ներկայացնում է առաջին քայլը, որով հստակեցվում են վարակագրի հետ շփվածների շրջանակը։ Տվյալները մնում են բջջային օպերատորների սերվերներում։ Մենք փոխանցում ենք այն հեռախոսա համարը, որը մեզ հետաքրքիր է, դա հիվանդի հեռախոսի համարն է, հա, որի շրջապարը այդ ժամանակ արդեն իրանց սերվերներում հատուկ ծրագրային ապահովման միջոցով որոշվում է շփման շրջանակը։ Երբ որ որոշվում է շփման շրջանակը, նոր այդ հեռախոսը համարն է փոխանցվում մեզ։ Միայն այն մարդիկ, ովքեր պոտենցիալ շփում կարող է ունեցած լինեն հիվանդի հետ, մեզ այդ շրջանակն ամենակ հետաքրքրում։ Վարակագրի շփված քաղաքացին հաղորդագրություն է ստանում մեկուսանալու մասին։ Նրան է ուղարկվում նաև այն հղումը, որով կիրառվելու է ինքնամեկուսացման տեղորոշումը գրանցելու և ստուգելու, ախտանիշների վերաբերյալ տվյալներ մուտքագրելու և փոխանցելու ծրագիրը։ Արցախում կորոնավիրուսի առաջին դեպքն է հայտնաբերվել, արդեն տեղեկացրին, առողջապահության նախարարության փոխանցմամբ վարակագիրը վերադարձել էր, ինչպես նրանք են նշել, Հայաստանի վարակի օջախ համարվող բնակավայրից։ Քաղաքացին ապրիլի 2-ին շտապ օգնության մեքենայով տեղափոխվել էր Քաշաթաղի բուժմիավորում և մեկուսացվել, նրա հետ շփված բոլոր 17 քաղաքացիները ինքնամեկուսացվել են, այս պահին որևէ ախտանիշներ չունեն, իսկ բրոնխիտի ախտանիշներով հիվանդանոց տեղափոխված նրա հարևանուհին թեստավորվել է, արդյունքը բացասական է եղել։ Այժմ կապ հաստատենք Ստեփանակերտի հետ, որտեղ հենց այս րոպեներին մամուլի ասուլիս են տալիս Ղարաբաղի պետնախարարն ու առողջապահության նախարարը։ Որը տեղի ունեցել 5-ականի ապրիլի 2-ին, մեկուսացվել է Քաշաթաղի շրջանային բուժմիավորումին և պահվել է ծողության տակ։ Հաշվառվելով ընդունված մեթոդաբանությունը և պրոտոկոլները, համաձայն որոնց վարակված անձի հետ շփված անձանց տեստավորումը ախտանիշների բացակայության դեպքում կատարվում է մեկուսացման 13-րդ օրը, ապա այդ անձը քանի օր ախտանիշներ նույնպես չի ունեցել, ըստ օգտության կարգի պահվել մեկուսացված ձևով, մինչև որ պետք է լրանա 13-րդ օրը և այդ անձը տեստավորվի։ Հաշվառվելով որ այս ընթացքում արդեն իսկ հաստատվել է իր ընտանիքի անդամներից Արտաշատի շրջանում ապրող բարձրացության դեպքը հաստատվել է, ապա մենք առողջապահության համակարգը և պատվիրակների շնորհիվ կարողացել են շատ օպերատիվ և արդյունավետ։ Ամսի 6-ին, ապրիլի 6-ին տեստավորել են, որ առանձին անմիջապես ուղարկել են փորձանանշան անբավարարման լաբորատորիա Հայաստանի Հանրապետության գործով, և այսօր կամ երեք մակարդակում ստացվել է տրավանձի ասակել կարդացով այդ փոխանցի դրական հարցին։ Այսինքն մենք համարվել ենք, որ տրավանձը նույնպես վարակված է կորոնավիրուսով։ Դրանից հետո շատ առաջ եկի տրավանձը, որը գտնվում էր, արդեն իսկ գտնվում էր մեկուսացված վիճակում, և նախապես հայտնի է եղել այդ անձի հետ շփում ունեցող անձանց շրջանակը, որը մոտավորապես 17 հոգի է, դրան անձին զգուշացվել է ինքնամեկուսացման վերաբերյալ, բայց հաշվառվելով այն հանգամանքը, որ
սահմանել դրանց համար ինքնամեկուսացման բյուջե ռեժիմ, որպեսզի էլ ավելի վստահ լինեն, որ դրանումից մենք կարողանանք սահմանափակել այդ վարակի աղբյուրը։ Այս պայմանությամբ հենց այս պայմանը սահմանված խումբը, որը իրականացնում է մեր պարակված քաղաքացու շփումների, որը հստակեցնում է քաղաքացու շփումների շրջանակը և կվերականգնի այդ երկու օրվա, այսինքն ամսի 30-ից մինչև ամսի 2-ը, հանդիպ մեկուսացման ժամանակահատվածը, երկու-երեք օրվա ժամանակաշրջանում այդ քաղաքացու շփումների շրջանակը կվերականգնի այդ ամսի տեղաշարժերը ժամանակ, որտեղ առաջ և մենք հստակեցնենք բոլոր այն քաղաքացիներին, որոնք որևէ ձևով կարող շփվել են կամ կարող են շփում ունենալ մեր վարակված համալիտարացու հետ։ Ինչպես արդեն նշեցի, որոշում ենք կայացվել ինքնամեկուսացման ձևով մեկուսացնել մի գյուղի բոլոր բնակիչներին։ Բնական է, որ ամբողջ գյուղի բնակիչները կապահովեն բոլոր անհրաժեշտ մնակեցարային պայմաններով։ Մենք հնարավորություն կստեղծենք թե ծննդի մատակարարման, թե այլ անհրաժեշտ պարագաների մատակարարման այդ ներկայացումը։ Վաղ ընթացքում որոշ բաները, որոշ բաների ինչ վիճակի աշխարհում նոր կորոնավիրուսի դեպքերի թիվը շարունակում է աճել, մոտենալով 1,350,000-ի։ Վիրուսը խլել է մոտ 75,000 մարդու կյանք, միևնույն ժամանակ դրականն էլ կատարածման տեմպերն են փոքրինչ դանդաղում։ Ամենաշատ դեպքերն այս օրերին արձանագրվում են Միացյալ Նահանգներում, Եվրոպայում վիրուսի էպիկենտրոն համարվող Իտալիայում և Իսպանիայում անցած շաբաթավերջին մահացությունը նվազել էր, սակայն 3 օրվա ընթացքում կրկին բարձրացավ, Իտալիայում գրանցվեց 636, Իսպանիայում 700 մահվան դեպք։ Եվ լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում շարունակում է մնալ հիվանդանոց տեղափոխված Մեծ Բրիտանիայի վարչապետը, որի մոտ 10 օր առաջ կորոնավիրուս էր ախտորոշվել։ Կիրակի երեկոյան հոսպիտալացված Բրիտանիայի վարչապետ Բորի Ջոնսոնը շարունակում է մնալ հիվանդանոցում, նա ինտենսիվ թերապիա է ստանում։ Չինաստանում հունվարից ի վեր առաջին անգամ 24 ժամվա ընթացքում մահվան ոչ մի դեպք չի արձանագրվել։ Կորոնավիրուսի նոր դեպքեր անցած օրվա ընթացքում ամենաշատ արձանագրվել է Ռուսաստանում, իսկ մահվան ամենաշատ դեպքերը Միացյալ Նահանգներում։ Աշխարհում կորոնավիրուսի հետևանքների վերջին նորությունները սկսենք Բրիտանիայից, որտեղ հոսպիտալացվել է վարչապետը։ 55-ամյա Բորի Ջոնսոնի մոտ կորոնավիրուս էր հայտնաբերվել մոտավորապես 10 օր առաջ, նա ինքնամեկուսացվել էր, աշխատում էր տնից, բայց կիրակի երեկոյան տեղափոխվել է հիվանդանոց և հիմա ինտենսիվ թերապիա է ստանում։ Վարչապետի գրասենյակը հաղորդել է, որ նրա գիտակցությունը տեղին է և նա թոքերի օդամղից սարքի կարիք չունի։ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը երկու շաբթի խոսել է բիոկենսաբանական և դեղագործական ամերիկյան ընկերությունների ղեկավարների հետ և երկու ընկերությունների հորդորել էր կապվել Բրիտանիայի կառավարության հետ, Բորի Ջոնսոնին օգնելու համար առաջարկել իրենց ծառայությունը։ Նրանք արդեն հանդիպել են բժիշկներին և կտեսնեն, թե արդյոք օգնության կարիք կա, ասել է Թրամփը։ Սպիտակ տան ճեպազրույցում Թրամփը նաև ասել է, թե ամերիկացիները աղոթում են Բորի Ջոնսոնի համար, նա լավ ընկեր է, նա իսկապես հատուկ անձնավորություն է, ուժեղ, վճռական, չհանձնվող, ընդգծել է Թրամփը։ And a friend to our nation, Prime Minister Boris Johnson. And he's been really something very special, strong. Ամբողջ աշխարհում կորոնավիրուսի տարածումը կանգ չի առնում, հիվանդության հետևանքով մահվան դեպքերը շարունակվում են։ Բրիտանիայում կորոնավիրուսի հետևանքով արդեն ավելի քան 400 մահվան նոր դեպք է գրանցվել, զոհերի ընդհանուր թիվը հասել է մոտավորապես 5,400-ի։ 24 ժամվա ընթացքում ամենաշատ մահվան դեպքերը գրանցվել են Միացյալ Նահանգներում, այնտեղ 1,150 մարդ է մահացել,
Սա աշխարում մեկ օրվա կտրվածքով ամենամեծ ցուցանիշն է։ Եվրոպայում հակառեկորդ է գրանցվել Ֆրանսիայում։ Մեկ օրվա մեջ այնտեղ 833 մարդ է մահացել հիվանդության հետևանքով, այդքան շատ զոհեր Ֆրանսիան չէր ունեցել։ Ça veut dire que l'épidémie va condition? Il y a eu entre les entrées et les sorties. Ֆրանսիայի առողջապահության նախարար Օլիվիե Վերանը այսօր հեռուստաընկերության հարցազրույցում ասել է, թե Ֆրանսիան դեռ գտնվում է համաճարակի խորացման փուլում, ինտենսիվ թերապիա անցնող հիվանդների քանակը դեռ աճում է։ Նա նշել է, որ երկրում սահմանափակ ակումները կպահպանվեն այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ է։ Նախորդ օրերի որոշ թուլացումից հետո անցած երկու շաբթի զոհերի թիվը Ֆրանսիայում աճել է, ընդհանուր առմամբ գրեթե հասնելով 9000-ի։ Վարակի օջախ Չինաստանում մեկ օրվա մեջ կորոնավիրուսից մարդ չի մահացել։ Հունվարից սկսած սա առաջին անգամն է, որ Չինաստանում օրն անցել է առանց կորոնավիրուսի հետևանքով մահվան դեպքի, իսկ վարակի ընդամենը 32 նոր դեպք է հաստատվել։ Ամփոփելով երկու շաբթի օրվա տվյալները, այսօր այդ մասին հայտնել է ազգային առողջապահական հանձնաժողովը։ Նոր դեպքերի առումով աշխարում այնուամենայնիվ նկատելի են որոշ դրական միտումներ։ Կորոնավիրուսի տարածման տեմպերը ասես դանդաղում են անցած շաբաթվա կամ շաբաթների համեմատ։ Կորոնավիրուսի մոտավորապես 4000 նոր դեպք է հաստատվել, այդ թվում ավելի քան 1100-ը Ռուսաստանում, որը մեկ օրվա տվյալներով հիմա ամենամեծ թիվն է, երկրորդ տեղում ԱՄՆ-ն է, այնտեղ 600-ից ավելի նոր դեպք է հաստատվել։ Իսկ մինչև հիմա կորոնավիրուսով մեծապես տուժած եվրոպական երկրներում, ինչպես նաև Իրանում, վարակի նոր դեպքերը գնալով նվազում են։ Ինչ վերաբերում է այսօրվա դրությամբ ամբողջ աշխարհի ընդհանուր տվյալներին, ապա հաստատվել է կորոնավիրուսի 1,300,000-ից ավելի դեպք, մոտավորապես 287,000 մարդ բուժվել է, գրեթե 75,000-ը մահացել։ Այսօր իրականացվեց Մոսկվա-Երևան չարթերային երկրորդ չվերթը, հայաստանցիներին տեղափոխող առաջին թռիչքը 3 երեկոյան էր։ 200-ից ավելի ուղևորները միանգամից կարանտինային ռեժիմի անցան։ Արտգործնախարարությունը տեղեկացրել է, այսօր ժամանողներին ևս նույնն է սպասում, օդանավականից տեղափոխվելու են հատուկ վայր, որտեղ էլ կանցկացնեն առաջիկա երկու շաբաթները։ Լարվածությունը այս չվերթների շուրջ մի քանի օր է շարունակվում, Երևան գալ ցանկացողների շարքերում կան մարդիկ, որոնք վերադառնալու հույսով օրերով են օդանավակայանում։ Այսօր Մոսկվայի ժամանակով 15:40-ին չարթերային երկրորդ թռիչքով Մոսկվայից Երևան կուղևորվեն Հայաստանի ևս 220 քաղաքացիներ։ 3 երեկոյան Երևան էր ժամանել առաջին չարտերը, որը նույնպես տեղափոխել էր 220 քաղաքացիների։ Ապրիլի 3-ից հիշեցնեմ, Ռուսաստանն ամբողջովին փակել էր օթային սահմանը, բոլոր այդ թվում չարթերային թռիչքների համար։ Չարթերային այս երկու թռիչքները հնարավոր դարձան հայ-ռուսական բանակցությունների արդյունքում, սակայն Հայաստան վերադառնալ ցանկացողների թիվն այսքանով չի սպառվել։ Այս պահին մեր քաղաքացիները, հայրենակիցները այսինքն անցնում են գրանցման պրոցեսը, ռեգիստրացիան։ 220 ուղևոր 220 ուղևոր եւ մեծ մասն այդ ուղևորների, ես ինչպես հասկանում եմ, վատկացության մեջ հայտնված մարդիկ են, ովքեր նույնիսկ գումար չունեն տոմս գնելու։ Մեծ մասը իրենք են տոմսերը գնել թռիչքի, բայց ասենք են վերջի իրենց գումարներով, վերջին գումարներով, այսինքն գումարներով հնարավորություն չունեցե տարբեր հակառույցներ դեսպանատանից սկսած օգնել են, ու պրիորիտետը դնել է այն քաղաքացիներին, ովքեր ունեն լուրջ խնդիրներ, այսինքն սկսած կեցության խնդրից, մինչև առողջության, ընտանեկան ինչ-որ խնդիրներ, այդ քաղաքացիներ տվեցվել է հենց ապա դուք արդեն մի քանի օր է հետևում եք այդ իրավիճակին, նաև դեմոդեդևում եք տարբեր մարդկանց հետ հանդիպել, ձեր գնահատականով դեռ շատ են մարդիկ, ովքեր ուզում են վերադառնալ Հայաստան, բայց չեն կարողանում։ Մշտական կթվում են օդանավականում, հա, ում հետ մենք մշտական կոնտակտի մեջ ենք, դեսպանատունը տեղավորում են հյուրանոցներում եւ այլն, այսինքն ում խնդիրներով ամենօրյա զբաղված ենք, մոտ 60 հոգի են մնացել, որ այսօր չեն, այսօրվա թռիչքին չեն տոմս չեն գնել, հնարավորություն չեն չի երիկել տոմսերը։ Եվ ի՞նչ է լինելու այդ մարդկանց հետ։ Դեռ պարզ չի, խոսակցություն կա, որ հնարավոր է կազմակերպել երրորդ չարտերը։ Բայց հիմա առաջնահերթ է այսօրվա թռիչքը կազմակերպեն, նորմալ ուղարկեն ու զբաղվենք մնացած քաղաքացիների խնդիրով։ Մենք որպես հասարակական կազմակերպություններից կեցության խնդիրներով աջակցենք դեսպանատանը այդ հարցերում, իսկ դեսպանատունը կառավարությունը զբաղվի
մյուս չարտերը, որտեղ բացի այդ նշված 60 քաղաքացիներից կան քաղաքացիներ, ովքեր չեն եկել օտանավակայան, դեռ սպասում են այն, որ իրենց տանը կամ բարեկամների մոտ։ Ազատությանը ասել է Ռուսաստանի հայերի միավորման համանախագահ Դավիթ Տոնոյանով, այսօրերին ակտիվ զբաղվում էր Դոմոդեդովոյում հավաքված հայաստանցիների խնդիրներով։ Ավելի վաղ Ռուսաստանում Հայաստանի դեսպան Վարդան Տողանյանը ազատությանն ասել էր, որ դեսպանությունը շուրջ 3000 զանգեր է ստացել տուն վերադառնալ ցանկացող հայաստանցիներից։ Այսօր հայտնի դարձավ, որ Մոսկվայում կորոնավիրուսից մահացել է լազերային ֆիզիկայի ոլորտում հայտնի գիտնական Միշիկ Ղազարյանը, 72-ամյա ֆիզիկոսը մարտի վերջին Կողմանի թոքաբորբով տեղափոխվել էր հիվանդանոց, որտեղ եւ 3 մահացել է։ Ավելի վաղ կորոնավիրուսից մահացել էր նաեւ նրա գինը, 69-ամյա բժիշկ Կարփիկ Հասրատյանը։ Ընդհանուր առմամբ Մոսկվայում կորոնավիրուսից մահացել է 3 հայ։ Ռուսաստանում 24 ժամվա ընթացքում արձանագրվել է կորոնավիրուսի վարակման 1154 նոր դեպք, մեծ մասը՝ մոտ 700-ը Մոսկվայում։ Ընդհանուր առմամբ Ռուսաստանում կորոնավիրուսով վարակվել է արդեն 7497, մահացել 58 մարդ։ Ռուսաստանում փաստացի կարանտին է, մարզերի եւ քաղաքների մեծ մասում չեն գործում ռեստորաններն ու առևտրի կենտրոնները։ Անցած շաբաթ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել էր ոչ աշխատանքային օրեր մինչեւ ապրիլի 30-ը, ընդ որում կարանտինային այս արձակուրդների համար վճարում են ոչ թե պետությունն, այլ գործատուները, քանի որ երկրում չի հայտարարվել արտակարգ դրություն։ Ռուսաստանի ռեգիոններն ինքնուրույն են որոշում կորոնավիրուսի տարածումը կանխարգելող միջոցառումների ցանկը։ Չեչնիայի ղեկավար Ռամզան Կադիրովը մասնավորապես հայտարարել է, որ հանրապետության տարածք կարող են մտնել միայն այնտեղ մշտական գրանցում ունեցող քաղաքացիները։ Կարանտինի խիստ կանոններ գործում են նաև Հայաշատ Կրասնոդարի մարզում, որտեղ բնակիչները տանից դուրս գալու համար հատուկ անցաթերթիկ պետք է ունենան։ Արչևում զատի կես գրած եկեղեցին ժամերգություններն առանց հավատացյալների անցկացնել չի պատրաստվում։ Նաև դա է պատճառը, որ իշխանությունները նոր ավելի վատթար սցենար են կանխատեսում։ Ներկայացնենք նաև, թե ինչ վիճակ է տարածաշրջանի մյուս երկրում՝ Ադրբեջանում։ Հայաստանի կառավարության անդամները լուրջ մտավախություն ունեն, որ կորոնավիրուսի համաճարակը երկրում գագաթնակետին կհասնի արդեն ապրիլի երկրորդ կեսին։ Նման սցենարին կարող են նպաստել նախ եւ առաջ զատկական տոները եւ վրա ուղափառ եկեղեցու որոշումը, չնայած երկրում ստացված կացությանը շարունակել հավատացյալների մասնակցությամբ ժամերգությունների անցկացումը։ Եկեղեցու որդեգրացնման դիրքորոշումն է պատճառը, որ վրաց համաճարակաբանները այսօր փորձում են ազդել ոչ թե հոգևոր հայրերի, այլ շարքային հավատացյալների վրա։ Մի մարդո մորձմոնե քրիստիանևս, մեմ ինդա մի մարդո մրելս։ Եկեք պաշտպանենք մեր մայր եկեղեցին և մեր հոգևորականներին, զերծ մնալով եկեղեցի գնալուց և աղոթելով տանը։ Պարզ է, որ եկեղեցու դռները չեն կարող փակ լինել, սակայն այնտեղ կգտնվեն հոգևորականները, որոնք կաղոթեն բոլորիս համար։ Նախորդին Թբիլիսիում հայտարարում էր կորոնավիրուսի դեմ պայքարի համակարգողներից մեկը Վրաստանի գլխավոր ինֆեկցիոնիստ Պաատա Իմնաձե։ Բրյաց եկեղեցու սպասավորները, սակայն բժիշկների այս կոչերին հետևել ակնհայտորեն չեն շտապում։ Ժամերգությունները Վրաստանի տարածքում գտնվող հարյուրավոր եկեղեցիներում շարունակվում են նաև այս օրերին, սոցիալական տարածությունը պահպանելու կոչերը ևս ցուցադրաբար անտեսվում են։ Ես չեմ էլ պատկերացնում, թե ինչպես կարելի է միայնակ գտնվել տաճարում և սուրբ հարության տոնի արթիվ ժամերգությունն անցկացնել առանց հավատացյալների։ Տոնն այդ դեպքում ամբողջությամբ իմաստազրկվելու է, հայտարարում էր վրացական եկեղեցու ամենաազդեցիկ սպասավորներից մեկը արքեպիսկոպոս Շալվա Կեկելյան։ Համաճարակաբանների կարծիքով վրացական եկեղեցու նման անհաշտ դիրքորոշումը կարող է կորոնավիրուսի դեպքերի կտրուկ աճի անգամ անվերահսկելի իրավիճակի հանգեցնել։ Այսօր արդեն վարակակիրների թիվը Վրաստանում գնալով աճում է, հասնելով 195-ի։ Վրացական իշխանությունների ներկայացրած տվյալների համաձայն, սակայն հիվանդանոցներում գտնվող անձանց թիվն անհամեմատ ավելի մեծ է, 383 մարդ գտնվում է բուժ հիմնարկներում բժիշկների հսկողության ներքո, պաշտոնական աղբյուրները սակայն չեն հստակեցնում, արդյոք այդ մարդիկ վարակակիր են, և եթե վարակակիր չեն, ինչու են գտնվում հիվանդանոցներում։ Հատուկ ընդգծեմ, որ մարդկանց այս մի խմբից բացի առկա է կարանտինում գտնվող 4735 վրաստանի քաղաքացի։ Ինչ վերաբերում է կորոնավիրուսի հաստատման
Ստատված դեպքերին ապա այդ մարդկանց շրջանում բավական մեծ թիվ են կազմում թոքաբորբ ունեցողները, Թբիլիսին ինֆեկցիոն հիվանդանոցում գտնվող կորոնավիրուսով հիվանդների 2/3 օրինակ թոքաբորբ ունի։ Երկրում արձանագրված մահվան առաջին 2 դեպքերի և կորոնավիրուսի ծանր դեպքերի աճի իրական հնարավորության ֆոնին կառավարությունը չի բացառում, որ Վրաստանի առողջապահական համակարգը կարող է այլևս ի վիճակի չլինել ապահովել բոլոր վարակագիրների հոսպիտալացումը կենտրոնանալով ծանր դեպքերի վրա։ Վարակակիրների թիվը գնալով աճում է, նման պայմաններում մեր առջև ծառացած հիմնական խնդիրը բժշկական համակարգի կարողությունների ընդլայնումն է, որպեսզի հնարավոր դառնա թեթև հիվանդների տնային բուժումը, հայտարարում է Վրաստանի վարչապետ Գևորգ Գախարյան։ Վերադառնալով Հայաստան, Սերժ Սարգսյանը պատրաստ է ապրիլի 16-ին մասնակցել ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող խորհրդարանական հանձնաժողովի նիստին, պայմանով, որ նիստը ձայնագրվի։ Հանձնաժողովը ղեկավարող Անդրանիկ Քոչարյանը ազատության հետ զրույցում հայտարարել է, իրենց բոլոր նիստերն են ձայնագրվում, այդ թվում Սարգսյանի մասնակցությամբ հանդիպումն է ձայնագրվելու։ Արդյոք պատրաստ են ձայնագրությունը տրամադրել նախկին նախագահին, թե ոչ, այդ հարցը վաղը քննարկման առարկա կդարձնեն։ Ես հանձնաժողովի վաղ աշխատանքային նիստեմ նշանակել, թե քննարկենք մեր գործողությունները, որովհետև Սերժ Սարգսյանը ըստ տրված պատասխանի մնացած մասերը չեմ ուզում մեկնաբանել, որովհետև այդ իրենց բոլոր բարձրացրած հարցերի, իրավական հարցերի մենք վաղակատարանք հստակ պատասխաններ և կուղարկենք իրենց գրասենյակ և կներկայացնենք նաև մամուլին։ Եվ մենք պատրաստում ենք արդեն ամսի 16-ին պարոն Սարգսյանին ընդունել հանձնաժողովում և տալ մեզ հետաքրող հարցերը և ստանալ պատասխաններ։ Պարոն Քոչարյան, գրասենյակը խնդրել է պարզաբանել, արդյոք հանձնաժողովի փակ նիստը ձայնագրվում, սղագրվում և պատշաճ կա։ Մենք վաղը բոլոր այդ հարցերի պատասխանները հանձնաժողովը կքննարկի և կուղարկի Սերժ Սարգսյանի գրասենյակ։ Բնականաբար միաժամանակ նաև տեղյակ բերելով մամուլին։ Բայց մինչ այդ օրինակ ձայնագրվել է, այո, ամեն ինչ ձայնագրվել, մենք ունենք 100 ժամից 100 ժամից ավել ձայնագրություններ, ամեն ինչ ձայնագրվում է մեզ մոտ։ Եվ նաև Սերժ Սարգսյանի հետ մեր հանդիպումը ձայնագրվել է։ Այսինքն քննարկվելու թե արդյոք պատրաստում եք տրամադրել այդ ձայնագրությունը։ Մենք քննարկումների արդյունքները կներկայացնենք վաղը մեր հասարակությանը, դուք բոլորը տեղյակ կլինեք։ Հայաստանի մյուս նախկին նախագահ սահմանադրական կարգի տապալման համար մեղադրվող Ռոբերտ Քոչարյանը դատական հայց է ներկայացրել վարչապետ Նիկոլ Փաշինյանի դեմ։ Անազատության մեջ գտնվող Քոչարյանի պահանջը վերաբերում է հրապարակայինորեն արտահայտած զրպարտությունից իր պատիվը և արժանապատվությունը պաշտպանելու։ Թե հայցի հիմքում Փաշինյանի որ հայտարարությունն է դրված, երկրորդ նախագահի ներկայացուցիչ փաստաբան Հայկ Ալումյանը չի մանրամասնում։ Նա ազատության հետ զրույցում միայն ասել է, հրապարակային արված հայտարարությունների հերքումից բացի պահանջում են նաև 2 միլիոն դրամի փոխադրություն։ Ֆրանկային ժամի նորությունները 20:00-ին մեր երեկոյան եթերաժամի ընթացքում կհանդիպենք, մինչ այդ ժամանակ։